Հայաստանյան իրականության մեջ մանկապիղծ բառը առաջին անգամ հնչեց 2 տարի առաջ։ Մանկապիղծին իհարկե դատեցին։ Բարեգործության դիմակի տակ նա հրեշավոր բաներ էր կատարում։ Իմ ծնողները վաճառեցին բնակարանը խուսափելով իրականությունից։ Բարի բուն ու փոխաբերական իմաստով արտաքին աշխարհից երկաթե վարագույրով անջատված երկրում նման բաներ չէին կարող լինել։ Սա կոմայգին է։ Ծնվել է երեխեն, բայց ո՞նց է ծնվում, բայց որտեղից է ծնվում, ի՞նչ է, հասկանում եք, մեկ օրինակ իմ սերունդը չգիտեմ։ Ինչքան փորձում էին գաղտնի պահեն, այնքան ավելի շատ ամես հետաքրքրում էր թեման։ Հաստատ։ Այնպես որ ականջիդ հասած սարսափելի պատմությունները սեռական տարօրինակ կողմնորոշմամբ մարդկանց ու նրանց կատարած ցանցագործությունների մասին կարող էին տեղի ունենալ ժամանակի մտածողությամբ միայն իմպերիալիստական այլասերված հասարակություններում։ Արևմտյան Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում այդ հանցագործների դեմ գործում են դաժան օրենքներ։ 100 000 դրամ տուգանքով հանցագործները, մանկապիստները հայտնվել են ազատության մեջ։ Նոյեմբերի 6-ին ուղիղ ժամը 22-ին Կիրակնօրյա Հորիզոն հասարակական ամենամեծ չարիքներից մեկի մասին։